что хотел бы сказать, чтобы они были богатыми. Богатыми в каком смысле? Во всех смыслах. Ձեզ ինչ է հայտնի, դիմել են դատախազից, որպեսզի անձեռնմխելիությունից զրկեն Դե իրենք չգիտեմ, ինչ որ բանի նորից պատրաստվում են, կտեսնենք։ Ձայնագրություններ հրապարակում լեգիտիմ ընտրություն հնարավոր է։ Դուք տնային կալանքի ռեժիմ ունեք ձեր աջակիցները։ Վերջում դա կգնահատվի։ Պարոն Կարապետյան, Թրամփը ինչ է պլանավորում ընդդիմություն։ Означает ли это разрыв отношений с Россией? Завтра ответим на все вопросы. Պարոն Կարապետյան, ՎԻՊ-ը ձայնագրություններ հրապարակեց, որտեղ ակնհայտ լսվում է, թե ինչպես են FSB-ի հրամանը կատարում Ռուսաստանի Դաշնության տարբեր քաղաքներում համայնքապետերի ղեկավարների հետ կապված։ Այս մասով ինչ կասեք։ Հրահանգված էր, որ Դա Հայաստան եկած հիմարություններ են, հայերը որ իրենք հենց առաջին օրից գցեցին Բայց ասում են նրանց օրակարգ։ ողջված հատուկ բերել են այստեղ Դե քվեարկության։ ինչպես կարող եք, օրինակ դուք դա ոնց եք պատկերացնում, տասնյակ հազարավոր մարդիկ գալիս են։ Փաստերի Իրենք ստուգման հարթակը հնարավոր է, ճշտումներով ասենք, է, մի 100 հոգի աշխատող կարող է ունենա FSB-ն։ Ինչ ծրագիր ունի։ Հանրահավաքին վարչական ռեսուրս էր օգտագործում, մարդկանց ուղղորդում էին, բերում էին հրապարակ ավտոբուսներով, ինչ կասեք այդ մասին։ Թող բարով վայելեն։ Պարոն Կարապետյան, Կարապետյան, ինչքան եք բաժանել ընտրակաշառք, ամեն օր ձայնագրություններ են հրապարակվում։ Դե դուք երևի հաշված կլինեք, դուք ամենալավը Պարոն կլինեք։ Կարապետյան, ինչ է պլանավորում։ Իհարկե չենք բաժանել։ Իհարկե որ բաժանած լինեինք, հիմա ինձ էլ նորից կալանավորած կլինեին։ Պարոն Կարապետյան, որ ուժերի հետ Պարոն Կարապետյան, դուք միշտ պնդում եք, որ Իրոք ես հաղթելու եք, չգիտեմ կարող եք ովքեր։ ասել մոտավորապես Ուրսուլա ֆոն դեր Լայեն կարող եք ստանալ։ Ես ինչ պնդել եմ, նույն Պարոն Կարապետյան, ինչ Դե հիմա այսօր երևի Ինչ սցենարի է պատրաստ ընդդիմությունը Փաշինյանի, ասենք, հավանական հաղթանակի դեպքում անելու, ինչ ծրագիր ունի։ Այսօր ընտրություններ է, այսօր խոսքը ասում է ժողովուրդը, Հետընտրականի ժողովուրդը ինչ զարգացումներ։ կորոշի, այդպես էլ կլինի։ Պարոն Կարապետյանը ինչ ապագայի։ Պարոն Կարապետյան, Հերթ ամեն օր խոսել, դրա համար խոսեմ նաև վաղը։ Պարոն Կարապետյան, Վտանգավոր է այդ հարցերին պատասխանել, իրենք կարող է համարել դա քարոզչություն, նորից մի 1000 մարդ ձերբակալել։ Պարոն Կարապետյան, Նիկոլ Փաշինյանը ով է գնում քվեարկության։ Կներեք, ուղղակի հերթ է այնտեղ արդեն։ Մարդիկ սպասում են։ Մարտական տրամադրությամբ, ինչպես մեր հայ ժողովուրդն է գնում։ Այսօր երևում է, որ բոլորն են մարտական տրամադրված և շատ կարևոր է ապահովել իսկական լեգիտիմ իշխանություն, որ մենք վերջապես հնարավորություն ունենանք, մենք որոշենք մեր երկրի ապագան, ոչ թե դրսից։ Պարոն Կարապետյան, իսկ եթե ձեզ չհաջողվի մեծամասնություն կազմել, Ընտրական ինչ զարգացումներ եք Հանրահավաքներ նախատեսվում են։ Համենայն դեպս ես ուրախ կլինեի, որ մեր երկիրը չտանենք նոր ցնցումների, որտեղ ամեն մի ցնցում նորից մեր երկրի զարգացումը հետ է գցելու։ Դրա համար ճիշտ կլինի։ Պարոն Կարապետյան, Նիկոլ Փաշինյանը հրապարակում Փաշինյանին ինչի համար Փաշինյանը հրապարակում ձեզ զգուշացրեց, որ պատասխանատվության եք ենթարկվելու։ Պարոն Կարապետյան, Փաշինյանը հրապարակում զգուշացրեց, որ պատասխանատվության եք ենթարկվելու նաև 300,000 ադրբեջանցիների խոսույթը քաղաքական օրակարգ մտցնելու համար, բացի փողերի Չեք լվացումից տեսնում, և ես ռուսից։ ամեն օր եմ պատասխանատվության ենթարկվում, ամեն օր։ Ես հիմա պատկերացրեք, մեծարգոն ինձ բերել է ընտրության, այսինքն ես նույնիսկ հնարավորություն չեմ ունեցել գամ ընտրության, ինձ բերել են ընտրության։ Դա Հիմա իսկ հետո դուք պատկերացնում եք ինչ է լինելու, պարոն Կարապետյան։ Վկայում ոչ միայն տեղական, այլև տեսնում եք տասնյակ միջազգային լրատվամիջոցներ են այստեղ, և Ֆրանսիայից, և Հոլանդիայից։ Թվում է դա հետաքրքրությունն է Հայաստանի նկատմամբ, այսօր Հայաստանը, ես դրա համար ճիշտն ասած ուրախ եմ, որ աշխարհի համար դառել է նորմալ սուբյեկտ և բոլորը ձգտում են ճիշտ պատկերացնեն ինչ է կատարվում Հայաստանում։ Այսինքն ձեր մասնակցությամբ պայմանավորված։ Ես չգիտեմ ում մասնակցությամբ, ինձ թվում է ընդհանուր։ Պարոն Կարապետյան, ձեր պարտությունը դուք բացառում եք, որ Կարամ այսօր մի երկու բան ասեմ, արա։ Ուրսուլա ֆոն դեր Լայեն։ Телеканал отношения с Россией. Понимаете, мы должны иметь со всеми хорошие отношения, и с Америкой, и с Евросоюзом, и с Россией. Это те страны, которые должны помогать развиваться Армении. Мы не можем сказать, что мы будем иметь только хорошие отношения с Россией или только хорошие отношения с Америкой. То есть баланс будет в этом? Баланс однозначно будет. Вот в нашем случае однозначно этот баланс будет. Ինչպես եք գնահատում այն հանգամանքը, որ ռուսաստանաբնակ հայերը այսօրին եկել են Հայաստան ընտրությունների ելքը, այսպես ասած, որոշելու համար։ Հարցը ինչ է։ Ну, Ռուսաստանից ինչքան հայ պէտք է գան, որ ընտրությունների ելք որոշեն։ Ասենք, մի քանի հազար մարդ եկան ընտրության ելք։ Իշխանության մեղադրանքները որևէ հիմք ունեն, որևէ կապ ունեն Ռուսաստանից եկող հայերի հետ։ Իհարկե ոչ, ես կալանքի տակ լինելով ինչ կապ կարող եմ։ Այսինքն կազմակերպչական ձեր տարբեր ֆիրմաներում աշխատող աշխատակիցներին բերելու Բերելու որտեղ խնդիր չկա, մարդիկ իրենց կամքով որ գալիս ընտրություն կարող են։ Երեք ընտանիքի անդամները մոտենան, կներեք, ցավոք ներողություն։ Կողմից էլի կիրակ։ Դեպք որ լիներ, իրենք ասել են, Արի այս կողմից αերոպորտում բոլորին դիմավորում են, բոլորին տանեն Եկեք, պարոն կալանքի։ Պարոն Կարապետյան, ինչ մտավախություն ունեք, հաղթանակի դեպքում ձեզ կալանավորեն, այսինքն տնային կալանքներ կփոխվի արդեն։ Ունեք այդ Իրենք մտավախությունը։ ինչ ասես կարող են անեն, բայց վստահ եմ չեն կարողանալու։ Չեն կարողանալու հաղթել։ Չեն կարողանալու անել։ Կներեք, ձեր ոճով հարցնեմ, ինչ եք անելու, երբ որ հաղթեք։ Ժողովուրդ ջան, կներեք, այ ձեր ցավը տանեմ մի վայրկյան։ Այդ հարցի պատասխանը դուք Look here. Լրագրողներ չենք մտնում, չէ՞։ Չէ, չէ, չէ։ Ինչպես Կներեք, ժողովուրդ ջան։ Ջան։ Իջնում ենք ներքև, գործընկերներ, չխոչընդոտենք։ Չէ, չէ, ներքևը, ներքևը, ներքևը։ Գործընկերներ մնան։ Այս անկյունի վրա չենք խոսում։ Չենք կարող, մարդը շատ Տղեկ, հետ գնաք։ Հետ եկեք էլ։ Հետ եկեք։ Նորմալ շատ եք։ Знаете, они с первого дня до сегодняшнего дня, сегодня утром тоже эти аресты продолжаются, давление продолжается, но я думаю, что на мнение армянского народа это особо не повлияет. Вот сегодня армянский народ делает правильный выбор, и будет в Армении наконец-то легитимная власть. Спасибо большое. What future will Armenia have after? Что вы будете делать, если вы проиграете? Вернетесь в Россию, если будет возможно? Я никуда не вернусь. Я буду 10 лет работать в Армении. И не переживайте, у меня много работ. What future will Armenia have Եթե ընդդիմությունը հաղթի, խաղաղ իշխանափոխություն կլինի։ Հերթով էլի որ լսեմ, չեմ լսում։ Եթե ընդդիմությունը հաղթի, խաղաղ իշխանափոխություն կլինի։ Այդ եթեներով չխոսենք, կյանքը ցույց կտա։ Ընդամենը մինչև առավոտ համբերենք։ Պարոն Կարապետյան, դուք համոզմունք հայտնեցիք, որ Նիկոլ Փաշինյանը չի հաղթելու այս ընտրություններում։ Ձեր համոզմունքը ինչի վրա է հիմնված։ Ուզում եմ տեսնեմ։ Մեր համոզմունքը դուք այսօր կտեսնեք ինչի վրա էր հիմնված։ Այսօր բոլորս կտեսնենք դա։ Բայց Նիկոլ Փաշինյանի մեղադրանքներին ինչպես կարձագանքեք։ Ես քվեարկեցի հանուն համախմբված, հանուն միավորված, հանուն այն մի բառը չեմ ուզում ասեմ, վտանգավոր բառ է, շատ ենք դրա մասին ասել, բայց համենայն դեպս մենք բոլորս միասին պետք է համախմբենք մեր ժողովրդին, մեր երկիրը պետք է համախմբենք, մեր սփյուռքին համախմբենք նորից մեր հայրենիքի հետ, իրենց հայրենիքի հետ, դրա համար եթե այդպիսի հնարավորություն լինի, ես շատ ուրախ կլինեմ։ Պարոն Կարապետյան, Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ ըստ էության ոչ դուք, ոչ Ռոբերտ Քոչարյանը եւ մյուսները չեք կարողանա Հայաստանը լքեք, ասում է, որ կհայտնվեք բանտում։ Ինձ թվում է ոչ ես, ոչ Քոչարյանը չենք էլ պատրաստվում Հայաստանը լքենք, դրա համար ինքը դա հասկանալով իր ձևով խոսում է։ Какие экономические последствия могут быть, если Пашинян выиграет? Я, честно говоря, не хочу на этот вопрос отвечать, потому что я даже не знаю, какие последствия будут. Ну, будут какие-то последствия. А Евросоюз может принимать часть продукции Армении, как вы думаете, которая не пойдет в Россию? Ну, какой-то часть, три абрикоса они могут. Больше я не знаю. Պարոն Կարապետյան, իսկ Ռուսաստանի այդ քայլերը, որ թույլ չեն տալիս մեր ծիրանը, այսինքն գյուղմթերքը, ծաղիկները, խմիչքները արտահանվեն, այսինքն շուկաները փակված են։ Նայեք, դա ես չեմ ընդունում, ես դա չեմ ընդունում, իրոք չեմ ընդունում, քանի որ դրանից տուժվում են հայ բիզնեսմենները, հայ ժողովուրդը, ցանկացած քայլ, ցանկացած երկրի կողմից, եթե արվում է ու տուժվում է հայ ժողովուրդը, ես չեմ կարող դա ընդունել։ Կարծիք կա, որ Ռուսաստանը ոնց որ հատուկ անում է, որ Փաշինյանին օգնի, այսինքն վատ տրամադրություններ գեներացնի ընդդեմ Ռուսաստանի, դրա միջոցով ընդդեմ ձեզ, եւ մարդիկ էլի տենց բորբոքված գնան Փաշինյանին ընտրեն, որ ասեն, որ ռուսի տակից դուրս գանք վերջապես, տեսեք ինչեր անում էր դեմ։ Դուք ունեք նման տպավորություն։ Ինձ թվում է ռուսները ունեն իրենց շահերը եւ հետեւողական վարում են իրենց քաղաքականությունը։ Դա ոչ մի կապ չունի ոչ Փաշինյանի հետ, ոչ ինձ հետ, ոչ մի քաղաքական ուժի հետ։ Փաշինյանին աջակցում է Ռուսաստանը կամ անձամբ Պուտինը, թե սա խաղ է, թե խաղ չէ, բնական է։ Առաջինը իրենք շնորհավորեցին։ Պարոն Կարապետյան, գնանք։ Մի հատ այլ, կարծում եք խաղը պայմանավորված է, Փաշինյանը իրենց մարդն է։ Ինձ թվում է պայմանավորված բան չկա, բայց Ռուսաստանը, նորից եմ ասում, հետևողական հետապնդում է իր շահերը Հայաստանում։ Իսկ ձեզ աջակցում է Այդ շահը ո՞րն է։ Ռուսաստանի թեկնածուն ձեզ համար։ Դուք տեսել եք, որ Ռուսաստանը ինձ աջակցել է, թե չէ։ Երբ։ Պուտինը միջնորդում էր, որ դուք կարողանաք ընտրություններին մասնակցել։ Վլադիմիր Պուտինը ընդամենը հայտարարել է, որ մարդիկ իրավունք ունենան, հնարավորություն ունենան մասնակցեն ընտրությունների։ Դա իհարկե չեմ համարում Պարոն Կարապետյան, եթե չհաջողվի ընտրություններով Նիկոլ Փաշինյանին հեռացնել, իշխանափոխության այլ պլան, սցենար ունեք։ Իշխանափոխության այլ սցենարը կախված է հայ ժողովրդից։ Ես ինչպես կարող եմ ունենալ այլ պլան, հայ ժողովուրդը ինչպես կորոշի, այդպես էլ կորոշի։ Այսինքն, եթե Նիկոլ Փաշինյանը ընտրվի, դուք կհամակերպվեք ընտրությունների արդյունքների հետ։ Այսինքն, եթե Նիկոլ Փաշինյանը ընտրվի, չնայած դրա հնարավորությունը ձգտում է զրոյի, բայց հայ ժողովուրդը եթե կհամակերպվի, ուրեմն կհամակերպվի։ Դե մի անգամ երկու անգամ համակերպել է։ Երկու անգամ համակերպել է։ Դուք կհամակերպեք դրա հետ։ Ժողովուրդ ջան, անպայման մենք մոտակա օրերին կհանդիպենք, Մարիանան ձեզ կհրավիրի, ընտրությունից հետո ձեր բոլոր հարցերին կպատասխանեմ։ Այսօր մի քիչ Մի տեսակ փոխվել է ձեր հարցեր կա։ Նախկինում ավելի վստահ ասում եք, որ հաջորդ վարչապետը դուք Մի եք և հաղթել տեսակի եք։ փոխվել է դեպի լավը, մի անհանգստացեք։ Վաղը ինչպիսի Հայաստանում ենք ապրելու, պարոն Կարապետյան։ Վաղը ինչպիսի Հայաստան ենք տեսնելու։ Վաղը կուզենայի տեսնել Հայաստան լեգիտիմ իշխանությունով։ Դա շատ կարևոր է մեր երկրի համար, քանի որ չունենալով լեգիտիմ իշխանություն, մենք չենք կարողանալու ապահովենք Հայաստանի զարգացումը։ Լեգիտիմ որ ուժի իշխանությամբ, որ ուժի իշխանությամբ։ Ինձ թվում է ձեր հարցի պատասխանը։ Իսկ ընտրակաշառք բաժանելով իշխանություն լինում է։ Ընտրակաշառք դուք գիտեք ով է բաժանում եւ ամեն օր, նույնիսկ այս մեր մասին, բայց ոչ մի բան չեն կարողանում ապացուցել։ Господин Карапетян, вы для Associated Press вопрос. Можно, пожалуйста, как будут отношения развиваться дальше с Евросоюзом, с Россией? Այս կողմ, այս կողմ, այս կողմ։ Ժորժ ջան, կներեք։ Անպայման ձեր հարցին պատասխանել եմ։ Ակնհայտ է մեկ բան, որ Նիկոլ Փաշինյանը իր իշխանությունը չի տալու ձեզ։ Դուք պլան B ունեք, պարոն Կարապետյան։ Ակնհայտ չի։ Ակնհայտ չի։ Սպասենք, մինչև վաղը սպասենք։ Պատրաստ է ձեր ղեկավարած կուսակցությունը Նիկոլ Փաշինյանի իշխանության մոտ ընդդիմություն աշխատել, պարոն Կարապետյան։ Դուք ես մի քանի անգամ պատասխանել եմ, հարցի պատասխանը լավ գիտեք, ես ամեն օր ավելի մեծ համոզմունքով պատասխանել եմ այդ հարցերին։ Նույնն է մնացել ամեն ինչ, ոչ մի բան չի։ Կներեք, Եք ուզում, որ մենք ընդդիմություն լինենք, ոնց որ լրիվ Փաշինյանի կողմից։ Մի հատ մարդ չի մնացել է ժողովրդի մեջ Փաշինյանի կողմից, մնացել եք միայն դուք։ Ոչինչ չենք ներդում, պարոն։ Այս կողմը էլի, այս կողմը։ Всё, լավ, երեխեք։